Հանքը։ Ու ուրան։ Էն այն։ Ես իրան ճապեմ փագել է։ Ինքի մարոսալն չեմ վնաստալի։ Դրա համար բրդում ենք բացել մակիցը։ Ես մակուրոտ եմ ուզում շնչեմ, ուզում եմ մակուր ապրեմ, չէ՞ փակել իմ ճամփին։ Կներեք, ով աճանապարհը փակել Լիդիանի կողմնակից։ Լիդիանի ավտոներն էին, համար։ Նոր իրանք ասում են, որ իրանք ապցուն են դրա հետ։ Ոնց իրան հեսա նկար էլի փաստացի նկար իրանք համար ավտոն։ Էս Լիդիանի ավտոնն է, հա։ Հա, Լիդիանի ընկերության պատկանում է։ Էս Լիդիան հանք էս տարածքը այրողների ավտոնն է։ Հեսա, հեսա, էս։ Ա, ա, այս, այս։ Ես տարածքը անապատսարքեն իրանց ավտոն է։ Դա շուրջիկա, շուրջիկա։ Այ դուրը բաց անի հանից։ Դեցի դուրը մեջ։ Այ շուրջի տարը։ Շուր գախին փողը։ Առանց քնը կան։ Դիքուն։ Կառավարությունը թողա ստուգի, այդ ժամանակ թող աշխատի, երբ որ կառավարությունը ասի վնասա, այդ օրը սաղ փասափուսեկը կհավաքեն ու կեթան։ Հենց այդ օրը, հենց վարչապետը որ օրը ասի, որ հանքը վնասա, առաջին է ես տեղից կետա։ Այսինքն ձերինական պահանջենա, որ ընտեղ հավաքվածները։ Որ ընտեղ բաց են հավաքվածները։ 1500 հոգին թող աշխատեն, ժողովուրդ ջան։ Ստուգումն էլ թող անցկացնեն, որ օրը կառավարությունը ասեց, որ հանքը վնասա, ես ձեզ խոստանում եմ ես է խաչը, առաջին է ես հեռանա։ Thank you.